Սեպտեմբերի 15-ը մեկնարկի Երևանի ավականու արտերտ ընտրությունների նախընտրական քարոզարշավը 13 օր անց սեպտեմբերի 23-ին էլ կանցկացվի ընտրությունը։ Մենք շրջել ենք Երևանի փողոցներով փորձելով պարզել, թե ում են իրենց քաղաքապետի պաշտոնում տեսնում երևանցիները։ Ես ընդհանրապես կուզեմ Նաիրա Զորաբյանը լինի։ Զարգաված կուսակցությունից։ Զարգավածից ցանկանանք որ լիներ Տեխնացին։ Հայկ Մարությանին։ Հայկուն։ Հայկուն։ Ռաֆի Հովանեսյան։ Զարգաված Հայաստան կուսակցությունից։ Երևի Նաիրա Զորաբյանը։ Ես էլ Նաիրա Զորաբյանը։ Մեր միակ հույսը, ինչ որ մենք տեսանք այս 100 օրվա մեջ, միակ հույսը մնմար Ծառուկյանը, որ ինչ որ Երևանցուն մի օգուտ տա Զենալյանին, Զարուհի Փոստանյանը, Զեմանայի Թարխանյանին, որ ճարտարապետ է, Նաիրա Զորաբյան, Նաիրա Զորաբյան, Ժառանգության կուսակցության ղեկավարնա, Ռաֆի Հովանեսյան, Հարտակ Զենալյան, Զարուհի, Նաիրա Զորաբյանին, Նաիրա Զորաբյանին, Նաիրա Զորաբյանին, Նաիրա Զորաբյանը, Նաիրա Զորաբյանը, ճիշտ ասած չգիտեմ, չեմ որոշել։ Առաջում չեմ կարող ասել։ Չգիտեմ, ծանոթ չեմ Տեխնատունային։ Հələ չեմ որոշել։ Թերևս Ծառուկյանի կուսակցությունից ես ավելի մեծ հույսեր ունեմ, որ նրանք կարող են շատ բան անել մարդկանց համար։ Դա ապացուցված է։ Ես հավատում եմ նրանց։ Նաիրա Զորաբյան։ Նաիրա Զորաբյան։ Մոտ 20 օրից երևանցիները կամփոփեն քաղաքային իշխանության արտերտ ընտրությունները եւ կիմանան իրենց նոր քաղաքապետի անունը։ Երևանցիների մեծ մասը դեռ չի կողմնորոշվել, թե ում է տրամադրելու իր վստահության քվեն։ Միայն քաղաքական ուժերի ներկայացրած ծրագրերին ճանոթանալուց հետո երևանցիները վերջնականապես հստակ կողմնորոշվեն եւ կընտրեն քաղաքապետի իրենց թեկնածուին։